Ցան եւ ինքնիշխանության պահպանություն։ Շնորհակալ եմ։ Բրդատ Մուշեղյան հետք, պարոն Փաշինյան, մոտ 1 ամիս առաջ Թուրքիայի նախագահ Էրդողանը մի հայտարարություն արեց, ասելով, որ իր բարերով Զանգեզուրի միջանցքի հետ կապված խնդիրը ոչ թե Հայաստանի հետ է, այլ Իրանի։ Այսինքն նկատի ունեմ, որ Հայաստանի հետ այդ հարցում խնդիր չկա։ Մինչդեռ դուք մի քանի անգամ հայտարարել եք, որ միջանցքային տրամաբանությամբ ճանապարհ Հայաստանի տարածքով չի տրամադրվելու։ Խնդրում եմ ասել, կա արդյոք պայմանավորվածություն այդ հարցով, որի մասին հանրությունը տեղյակ չէ, եւ այդ պատճառով է Էրդողանը այդպիսի հայտարարություն անում։ Եվ ևս մեկ հարց, որը գործընկերս արդեն հնչեցրել է, բայց որին սակայն դուք խուսափեցիք պատասխանել, ես իմ ձևակերպմամբ կհնչեցնեմ։ Տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետությունը եղել է Արցախի անվտանգության երաշխավորը։ 44 օրյա պատերազմից հետո այդ առաքելությունը գոնե դե յուրե թղթի վրա ստանձնել է ռուսական խաղաղապահ զորախումբը, որը, ինչպես տեսնում ենք, Ադրբեջանի համար առանձնապես մեծ հաշվով զսպող գործոն չի հանդիսանում։ Այս օրերին էլ Ադրբեջանում թե պաշտոնական, թե փորձագիտական մակարդակներում շատ է խոսում հնարավոր ռազմական գործողությունների մասին եւ Արցախում գործող հայկական զինված խմբավորումները շեզոքացնելու վերաբերյալ, նկատի ունենալով պաշտպանության բանակը։ Խնդրում եմ ասել, պատրաստ են արդյոք ՀՀ զինված ուժերը հնարավոր պատերազմի դեպքում պաշտպանել Արցախի մեր հայրենակիցների անվտանգությունը։ Հարգելի գործընկերներ, ես էլի ասում եմ, որ շատ կարևոր է, որ մենք արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետության խնդիրը, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը պաշտպանելն է, եւ մենք մնալու ենք այս տրամաբանության մեջ։ Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը ապահովելու համար կա պաշտպանության բանակ, բայց ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը ապահովելու պետքա դիվանագիտական ճանապարհներ օգտագործվեն, բանակցային ճանապարհներ օգտագործվեն, եւ ասեմ ավելին, որ Լեռնային Ղարաբաղը պաշտպանության բանակ ունենալը ինքը ինքնանպատակ չի։ Այսինքն, ինչի՞ կա Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը, որովհետեւ ըստ էության Ադրբեջանը անընդհատ ագրեսիվ սպառնալից քաղաքականություն է իրականացնում Լեռնային Ղարաբաղի նկատմամբ։ Եվ երբ որ անվտանգության, բայց մենք ինչ ենք ասում, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքներ եւ անվտանգություն, անվտանգությունը բանալի բառն է, մենք չենք ասում, որ անվտանգությունը պետք է ապահովի այ հատկապես այս մի ձևով։ Մենք ասում ենք, որ Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը պետք է ապահովի NPC-ի մի ձևով, որը վստահելի կթվա առաջին հերթին Լեռնային Ղարաբաղի բնակչությանը։ Պատասխանեցի ձեր հարցին, թե՞ էլի խուսափեցի։ Կարծում խուսափեցիք։ Չէ, չխուսափեցի, շատ ուղիղ ասեցի։ Շատ ուղիղ ասեցի։ Լավ, կարող ենք ենթադրել ձեր պատասխանից, որ զինված ուժերը չեն միջամտելու։ Ինչին։ Հնարավոր ռազմական Հայաստանի զինված ուժերի գործառույթը Հայաստանի սահմանադրությամբ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ անվտանգությունը ապահովելու։ Այդ սահմանադրությունը մինչեւ 44 օրյա պատերազմն էլ կար, բայց մեր զինված ուժերը Արցախում մասնակցում էին ռազմական գործողություններին։ Այո, կար։ Մենք նոր պատերազմ չենք ուզում եւ ամեն ինչ պետք է անենք, որ չլինի նոր պատերազմ։ Եվ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի նաև Հայաստանի տարածքային ամբողջականությունը վերականգնվի խաղաղ գործընթացի միջոցով դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացի տրամաբանության մեջ։ Ինչ վերաբերվում է հայտարարությանը Թուրքիայի նախագահի, ես կարծում եմ, որ մեր դիրքորոշումները չի փոխվի։ Ավելին ասեմ, մենք նաև այդ հայտարարությունից հետո մեր դիրքորոշումները եւ տպավորությունները կիսել ենք ոչ միայն մեր գործընկեր երկրների հետ, այդ թվում նաև մենք կոմունիկացնում ենք մեր դիրքորոշումները Թուրքիայի մեր գործընկերներին, որովհետև գիտեք, որ մենք նաև ներկայացուցիչներ ունենք այդ թեմաներով զբաղվող։ Հայաստանի Հանրապետության տարածքում որևէ միջանցք չի կարող գործել։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է ճանապարհների վերաբացմանը, որը ինչպես վերջին բրյուսելյան հանդիպման հետևած հայտարարության մեջ նշվում է, պետք է գործի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության և
իրավազորության շրջանակներում։ Մենք պատրաստ ենք դրան։ Եվս մեկ կարճարց, ներողություն եմ խնդրում գործընկերներիցս։ 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի նիստում ձեր ունեցած ելույթի ու ավելի ճիշտ հարց ու պատասխանի ժամանակ նշեցիք, որ բառացի մեջ բերեմ, կային զինատեսակներ, որոնց հետ կապված իրավունքը լիարժեք եւ ամբողջությամբ մեզ չի պատկանել։ Խնդրում եմ մեկտաբանել, ինչ է նշանակում զինատեսակի հետ կապված իրավունք արտահայտությունը։ Գիտեք, ես դրմփակ հատվածում այդ հարցի վերաբերյալ մանրամասն պարզաբանումներ տվել եմ եւ հրապարակային ավելի մանրամասն չեմ կարող խոսել, բայց կարող եմ ասել, որ քննիչ հանձնաժողովում տեսախցիկների առաջ ես մանրամասնել եմ, թե ինչի մասին է խոսքը, եւ բայց այդ տեղեկատվությունը գաղտնի է եւ չեմ կարող հրապարակել։ Շնորհակալություն։ Հայաստան Նյուզ, Բեթլեհեմ Արաբյան, քանի որ գործընկերս հնչեցրեց իմ հարցը, ես երկու կարճ հարց տամ ձեզ, պարոն